Շնորհակալություն։ Կադրեր ընտրելիս առաջնորդվում եմ բացառապես պրոֆեսիոնալիզմի արկայության սկզբունքով և նաև այն խնդիրները կարգավորելու հստակ մտադրությունների և ունակությունների արկայությամբ, որը որ տվյալ անձի մեջ ես տեսնում եմ։ Կադրային քաղաքականության հետ կապված քննադատությունները ես չէի ասի, որ մեղմվել են, համենայն դեպս կարող այդպիսի միտում կա, բայց ընդհանուր առմամբ ես այսպիսի բան ասեմ, որ ընդհանրապես պետական մարմինների նկատմամբ, եթե հանրության մոտ չկա բողոք, նշանակումը չկա շարժիչ։ Հետևաբար մենք պատրաստ ենք բոլոր բողոքներին լսենք և դրանց վերաբերյալ մեր տեսակետներն արտահայտենք։ Համեցեք։